Տեսնել ձեզ։ Սկսում ենք Ագենտի բացահայտումների շարքից ամենակարևոր թողարկումը, որը վերաբերում է Կապկահայերին, Կապկահայեր։ Նախ երկու խոսքով ասենք, թե այս Ագենտի պատմությունն էս ինչ բան է, ես հիշեցնում եմ եւ բացահայտում եմ, ուրեմն այս տարվա սկզբներից ինչքան բոզի թուլակար Հայաստանի Հանրապետությունում սկսեցին տարբեր տեղեր Facebook-ում, TikTok-ում, մանավանդ YouTube-ում, ինչ որ մարդկանց գրառումների, վիդեոների բանի տակ ազնիվ մարդկանց էլի, հայերեն ասել մարդկանց, ասել դու ագենտ ես, ագենտ, KGB-ի ագենտ, բան, հենց ոչ ու գիտեք այդ բոզի թուլեքին, ղախ, վարդբար չէր դա, որ ուզում է ասեի, ղախփունիկի մարզից են դրանք, ղախփեք էլի։ Ու ես դրանց եւ մյուսների անգիտակիցների համար բացատրեցի, որ KGB-ը գոյություն չունի, այ բոզի թուլե, KGB-ն 90 թվին լուծարվել է Ելցինի կողմից, դա ասեցի, ցույց տվեցի ես ագենտի բոլոր գոներս, դեր ավելացել է, էլի, ես կոնկրետ, որ ես KGB-ի, ես մյուսը բտմետրա, բտմետր գիտե կա բարոմետր, սա բտմետրա, բոզի թուլեքինա ցույց տալիս, բոզի տղեկա ցույց տալիս, բոզի աղջիկեք, բոզի տղա պառավներ, ես մեկը ցույց է տալիս, թե Հայաստանի Հանրապետության գովության ինչքան ժամանակ է մնացել, հետ հաշվար կանոնում է դրա մասին, հետո կասեմ, իսկ ես մեկն եմ ցույց է տալիս, թե թվով ինչքան կապ կա հայ բոզի թուլակը Հայաստանի Հանրապետությունում, ահա։ Սրանք միշտ այս թիվն են կազմում, 680,000, լինի Հայաստանում, լինի Լոս Անջելեսում, լինի Ռուսաստանում եւ այլ եւ այլ։ Ու հիմա ժամանակն է, որ մենք որպես ագենտ բացատրենք, թե ինչ բանա Կապկահայը, որովհետեւ մարդիկ մտածում են, այս իշխանությունները սենց, ընդդիմությունները բան չեն կարող, երկիրը վարի են տալիս, կործանվում ենք սենց սենց բանման, մտերով չի հասնում, արա լավ է իշխանությունները, ասենք որ մի 50-60 հոգի են, թող 1000 են, թող 2000 են, կարային տենց բաներ անեին, եթե չլիներ այս իմ նշած 680,000-ը կամ գուցե 1,000,000-ը, Կապկահայի հայրը կամ մայրը կապիկ դիլեն, ասենք տղամարդը բռնելակ գազանանոցում կամ չգիտեմ որտեղից մի հատ կապիկա հարմարացրել է, որտեղ ոզ կապիկ, ոչ անվելա Կապկահայ, կամ ասենք վերցնենք մի հատ կեղտարուն կնանի քանցից, դե դրանք միշտ այն սերրական ցանկություններ են, չէ՞ որ ինչքան մարդը ցածր է ցակումով, ինչքան ինքը չմոյ է, այնքան ինքը փչացած ու պիղծ, բռնելա ասենք շան փոխարեն, գոնե շան տարարա, գոնե ինչ որ բան կապիկի է դա պարկել ու ծնվել է լի Կապկահայ, տեսեն Կապկահայեր առաջանում, Կապկահայերը ամենա չմո, ամենա աղքատ խավն են, այսինքն չի մանա, որ ասում աղքատ լիքը աղքատ մարդ կա, որ Կապկահայ չի, հանգիստ իրենց անապահով մարդիկ են, հազիվ են ապրում, բայց իրենք Կապկահայ չեն, մարդը բեռնակիր է աշխատում, այս ինչ որտեղ մի գործ անում է, բայց ինքը Կապկահայ չի, Կապկահայ ընդհանրապես չի աշխատում, Կապկահայ ամենա ստոր խավն է, էլի Կապկահայի մեջ կա դասակարգային պայքար, ինքը չի սիրում ոչ մի աշխատող մարդու, հարուստ մարդու, կայացած մարդու, հաղթած մարդու, ինքը սիրում է իր նման այդ կակոտներին, ինքը ցանկացած Կապկահայ բոզի թուլայ է, ինքը օփել չի քշում, հազվադեպ ինքը օփել քշի, ինքը քշում է բան, էլի ջարդխուր թեղած մի 70 տարվա սովետական 060 այդ մոտորը ասես դուրս եկած բան, ու ամենամեծ բոզի թուլությունը, մի րոպե պատմողը բացի, ասում է Կապկահայ այդ իր քակոտ ավտոյի պատ գնաց, մորդ հոգինքում բոզի վաստակ Կապկահայ այդ պատմանները բացած մանավանդ ամառը քշել արա, ասեց այդ իր այդ կեղտո դինամիկները հանելա դուրս, ու դա դասակարը ես էլ կարա, մարա դուք ձեր BMW-ներով, ձեր Mercedes-ներով, ձեր Opel-ներով չէ արա, ախպեր ես սենց եմ, Կապկահայ աղքատա, բայց չի ուզում աղքատին ու անապրի, ինքը պտի ամեն ինչից ինձ օգտրի, դրա համար ինքը են բոզի թուլենա, որ անպայման միացնում է, որ լսեն ենց որ, երբ կտեսնեք փողոցում մի հատ բոզի վաստակի, որի մեքենայի միջից, մեքենա շատ ասեցի, այդ քակի միջից 10 մետրից այն կողմ ուրիշը կլսի իր դմդմփոցը կամ այդ ворնոցը, իմացեք, որ նա Կապկահայ բոզի վաստական, որը մորակ ունած բոզի վաստակ, թե ասենք մարդը ուղեղ ունի, արա ինչի՞ պիտի քո լսած զզվանքը ուրիշը լսի, այ գարշանք, ինչի՞ պիտի քո արունի ձգտումը, քո կեղտը ուրիշը լսի, բոզի ծնունդ,
իրանք մի կեպ սև նիվա են առնում, այդ դինամիտները բարձու դմպը, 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 ես էլ եմ մարդարա, ես եմ մարդարա, ընդեղ ժողովուրդը ասենք, այդ Արցախի հանձնում կլնի կամ ինչ-որ հայտարարակ ծանր վիճակ կլնի ազգի պետության ես հողերի համար, մարդիկ գնում են հանրահավաքի տեսնեն ինչ կլի, ես բոզի թուլեքը կամար կապչունի, դմպը, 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 այն ջերմուկի այդ պատերազմական օրերին եւ 250 ծավել զինվոր մեռավ, այս բոզի թուլեքը իմ աչքի առաջ առաջ ասես պատուհանից նայում եմ, այս ներքևից 12-րդ հարկից երևաց, ուրեմն գիշերը 11:40, դուրս եկավ մի հատ կապկահայտ բոզի վաստակ, դուրս եկավ, տունը ոչ քեֆ կար, ոչ ուրախություն, ոչ մի բան, դուրս եկավ, 3 հատ սալյուտ խփել գմ գմ գմել, այդ ինձ այդ փոքր ժամանակից փչացած բոզի վաստակներ են դրանք, որովհետև իրան ունել են արա փոքր ժամանակ, կապ չունի ինքնով ա եղել, աղջիկեքը չեն տվել, դա ասել եմ, ինքը նեղված, որ ես էլ կարամ պատերազմի չի մասնակցիկ փախնի, բայց ես խփեմ մալը, հայտի իմ ռաբիզը, իր մուղամը կոքեմ, արա կունեմ ես։ Ուրեմն շատերին կհետաքրքրի, թե որտեղ են սրանք ապրում։ Ամենաշատ կապկահայեր ապրում են Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում։ Գյուղերում այդքան կապկահայ չկա։ Գուցե եղել է, բայց դրանք տեղափոխվել են Երևան։ Շատ կապկահայեր կան Լոսում, տղեկը լոսից պնենց բաներ են պատմում կապկահայերի, մեկ-մեկ վիդյո է վերենք տելու, էլի էդ նույն էդ մուզիկաներ էլ ույն էդ ռաբիզությունը մուխամար, Երևանում, Հայաստանում հեղափոխության մասնակցած, դմդմ թուհարած, կապիկներից շատերն էլ են դեղ գնացել Լոս Անջելոս, ուրիշ տեղեր, Ռուսաստան էլ բաներ, չեն դիմացել էլի, ու հիմա ընդեղ են, շատ Ղարաբաղցի կապկահայեր կան աշխարհում, անավան դրանց բլոգերների մեջ, բայց որ եկել են Երևան, Հայաստան, փախել են, դարել է բլոգեր, մեզ բոզի տղով, արա դրած արա իշխանություններին ա պաշտպանում, ընդդիմություններին ա ակրվում, նախկիններին ա ակրվում, այդ կատարյալ կապկահայ բոզի տղա, իհարկե մորակուն, մորակուն ասելի, այդ էնց Ղարաբաղցի, Ղարաբաղցի կապկահայը, դա մի ուրիշ քաղցրություն ունի, էլի, անցանք առաջ, նորից եմ հիշեցնում, որ կապկահայ ասելով նկատի չունեմ աղքատ խեղճ ճանապահով մարդկանց, աշխատող մարդկանց, գյուղացիներին, արա կապկահայը դա ուրիշ բոզի թուլա, սենց խավա, էլի կապկահ, ինչ ա սիրում նայել կապկահայը, դե լսելը գիտենք, լսելը գիտենք, ինչեր են սիրում նայել կապկահայերը, ուրեմն սրանց համար արդեն 20 տարի ա, հատուկ հենց սրանց համար, ամեն ինչ արվում ա սրանց համար, բոլոր հերոստալիքներով, դրա համար սենց կատաղեցին էս բոզի թուլեքը, հատուկ սերիալներ են նկարում, որտեղ իրանց հետաքրքրում նոր թեմա, թեման էլ որն է, իրանցը թեմա էլ չի, իրանց ընտանիքն է, ընտանիք դեյով, ընտանեկան էլի, այդ սերիալներում մի անգամ չես տեսնի, որ մի հատ մարդ դուրս գա ինչ-որ ծանոթանա փողոցում, մի հատ կին ինչ-որ սիրային կամ թեկուզ ունի ինչ-որ բարդ հոգեբանական, չէ, արա ամեն տեսակ բոզությունն ու ագարկությունն ու խախտությունը ընտանիքի ներսում, արա ես ասել եմ, թե հերը տղա ինչ-որ խնդիրներ ունի, աղջիկը հերը տղու հետ, պապան բալես դուսես բալես, այդ հատուկ էս բոզի թուլեքը ավելի վատ կապկահայերը, ատլախների բարձր հայլախները սարքում են կապկահայերի համար, որ սրանք նայեն, գիտեք, խիեն սրանք ընտանեկան սիրում, ընտանեկան խիեն սիրում, որովհետև ամեն կեղտոտ զզվելի բան իրանց ընտանիքի ներսում ա կատարվում, սկզբում, տենց են իրանք դաստիարակվում, մանավանդ վելը կիսաբացներում, որ գալիս էին, իբր թե վատ բան ա եղել, այդ սարքած չէր, այդ սարքած չի, գալիս են, ախպերս բռնավինձիկ ունավ, բայց դե բան ա հերը, մերը, տատը, բանը, սենց լուրեր են տատը, այդ իրանց համար, իրանց համար ասենք տատում ունելը կապկահայի համար դղսմատ ա, դրա համար իրանք այդ սերիալներն են սիրում, սիրում են հերը պտի գա աղջիկը, տխեն պտի կեղտոտություն բան, ու ամենացավալին գիտեք որն ա, որստեղ սերում դա մեծանում, արդեն այդ երեխեք, որ ասենք մի հատ պատահաբար միացնեն նաև նորմալ ընտանիքներում, արա այդ երեխը պիտի ասի, որ ես ընտանիքն ես ինչ որի բան արա, բերի ես կյանքում չհամուստանամ, եթե պիտի մեծանամ, տղայ աղջիկը սենց ագարկապտի լինի, պիտի գա սենց բաներ ուզի, սենց կրտնած կեղտոտ, զզվելի դեմքեր ու որի են խաղում սաղ, արա որի, ես որ ասենք մտածում ինստիտուտ ընդունվելուց թատերական, ասենք առաջին կուրսում ես հանկարծը տենց խաղայի մի մոմենտ ուսումնական բեմադրության մեջ, ինձ կանեին ինստիտուտից սիկտիր կանեին, բրոշները դողացնելով, հատուկ կապիկների համար, տխես, տխես, բայց մորներ ունեմ, արա ես դերասաններին եմ ասում, ես նայողներին եմ ասում, ես լուրջ բան եմ ասում, հա որ տեստում եք հիմա սրանք սալյուտ խփելով դմդմփուն իվեկոմ իվեկով սենց ետում են, այդ ինչի արդյունք ա, այդ ԱԼՄ-ի արդյունք ա,
Այդ արցունքը որ գալիս էին այտենց ворնում էին ու իրանց ֆեն էին տալիս, իրանց այպիլյատր էին տալիս, ես իմ ինչ-որ տելևիզոր էին տալիս, բայց հիմա դու ասում ես Արցախ հայրենիք հող է, արա կակով խույ է, հայրենիք իր համար էպիլյատրն է կարևոր, որ իր անթրաշ լակոտի աղջկա մազին է խոսքը, սենց ինչ-որ բանը բդերը չէ, սենց ես մազերը թրաշի, որ սենց քակի տես չունենա, արա բվոնց են խոսում դրանց լեքսիկոնը, այդ բաները հեչ են համբյուր, արա համբյուրը որն այդ բոզ ինչի գլվում է համբույր, գոնը կարդացել ես մի անգամ, համբյուրը որն այն մորեք ունեմ, անձվեր, հույր, ռխի հույր, այ բոզ, խի, կամ էլ դրանց այդ բաները չգիտես որտեղից են գալիս, ժամացույց, բայց արա որ դու Երևանում ես ապրում, արա հայերենում շեշտը դրվում է վերջին վանկի վրա, ինչ ժամացույց, կամ էլ այդ ինձի, մեզի, ձեզի, քեզի, ինչի զի, արա այն ինչի համար է, ինչի համար են ին, արա դա արեմ մտա հայերենում ատենց, հայերենում արևելա հայերենում ես բանչկա ինձի չկարա, ինձ կա, արա բա դրանց դիզայն արա, դրանց ֆասոն արա, դրանց տղամարդկանց մազերի գույն արա, ոչ ենա սևը, ոչ ենա սպիտակը, ոչ ենա գորշ արա, մի տեսակ ու թապած, բա ատամները, արա սրանց ատամները կապկահայերի, կապկահայերի ատամները թապում են 35-ից 42 տարեկանում, ու իրանից է գասասես, այդ արա դրանց կեղտո թապած ատամներով ման ես գալիս, արա մեր փողտամ գնա ատամները ցարքի կասի, ինչ ա եղել որ, արա որտեղ իրանց թվում որ դա տենց պիտի լինի, այդ տարիքում ոնց որ մազերը ջերմակում են, տենց էլ կամ եղունգը աճում է, տենց ա, տենց են, բա տենց պիտի լինի, իրանք տենց են, իրանց կնանիք տեսել եք ոնց են քայլում կապկահայերը, արա ոչ ուղիղ, ոչ այսենց, արա վերնեմ ցույց տամ հավես չկա, այսպես ճոճվելով, արա մտածում ես հիվանդամի ոտը կարճա չէ, նայում ես տենց չի, արա հասկացա ես վերջը դա ինչ ա, արա ես բոզի թուլեքը քայլել չեն սովորել իրեք տարեկան, 4 տարեկանում, չեն կարում քայլել, ասես այսպես գլորվելով էթ ու՞մ ա, չաղանի հարա ворը կախա վիզը բարա մեկը կրտնած, այսպես սենց էթ որ ու՞ ես էթ ու՞տեն, ու ձեթ ա տանում ինչ որ այսպես, մարդիկ ընդեղ ասում են արա եկամ թուրքը մտավ սահման, բան ինքս էթ ձեթ ա տալիս, արելի եմ ասում ես, սովորական մարդկանց մասին չեմ ասում հանապահով աղքատ, ես ասում ես բոզի թուլեքի մասին, իսկ ինչի բոզի թուլեք, ինչի, որովհետև դրանք այդ բոզի վաստակները մտնում են քաղաքական կյանք, հեսա մեզ բտը մետրը միացնեմ, կապկա մետր, կապիկներ քթի, ես սրանց դեմքերը ցույց չեմ տալու, սրանց այլանդակ դեմքերը ցույց չեմ տալու, ուղղակի լսեք սրանց, Հաշինյանա ես նա ոտի տակ իներն է, ամբողջ այս հոգով սրտով նվիրված այդ մարդի հետևից ենք գնան, ապագա կա, ապագա Տուկանացուն մարդիկ է, որ մեր պետության վարչապետի հասին ինչ էշ ու ծունածըք դուք եք կոլնի, ուտեք նրա պլորները, դուք կերել եք, ես կերացեմ, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանց հրամանով այդ մեր ժվազների այդ կան զո եղավ, դրանք են մեղավոր, ոչ թե Փաշինյանը, Փաշինյանի ցավը տանը վարչապետն է, մի քիչ էլ լսեք, այդ քիչ էր, եթե գանք ավելի լավ է համատարած պատերազմ լինի, մեր ու մանու կոտորվեն, հղի չբեր բոլորը, քանստե գան նախկին իշխանությունը, Շուշին հայկական է թե ադրբեջանի, իհարկե ադրբեջանի, այդ Արցախը որ չլներ, չէ, հիմա դու միլիոնատեր ես, ասենք դուք պատկերացնում եք այս սրանց աչքի առաջ զինվորներ են զոհվում, անմեղ պատանիներ, տարածքներ են կորում, երկիրը դատարկվում, արա սրանք հավաքվում են ու հայտիս դես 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 կեզի այլերիս է զոբուրն են էդ, միաց սենց բան պատկերացրեք էլի, ասենք Ֆրանսիան Գերմանիայի հետ ինչ-որ խնդիր ունենա, պատերազմ լինի ու ասենք ֆրանսիացիները գան Քյոլնը վերցնեն, ասենք դրանից հետո դուք կպատկերացնեք մի հատ գերմանացի դուրս գա, հարցազրույց տա, այն էլ տենց թափած ատամներով գերմանացի ու ասի հայ դե գիզեք Քելնը մերը չեր, էդ իրանցն էր, Քելնը իրանցն էր, վտավինք էլի, արա էս աստիճանի գանդոն բոզի թուլա աշխարում որևէ մի տեղ կարակ դուք գտնեք, որ կանգնի ասի եսի հողը մերը չեր, ինչա որ որ մտնի, ինչա որ կամ կոպեկ է առել, որ այդ բանն ասի, կամ էլ գնացել ընտրել այդ դրանց, որ այդ բանն արել են, ու տենց բան կանգնի ասի, արա տենց բան աշխարում կլնի, արա
Կապկա հայը ի՞նչ է էլ, կապկա հայն արա իրա տես քովիդը, արա տես լեկ օինակ լավ անցնենք ավելի մեղմ թեմաների։ Ոնց են կապկա հայերը կանգնում բանկամատի մոտ քարտանգել ձեռը, կանգնում ասեն շամերով, բան չի անում, արա մատերով թե հաստը, չէ՞ դե կապիկը մատերը, որ ասենք խփում ասում խփի 3-4-8, խփում ասենք միանգամից 3-4-8 միանգամից է խփում, ու չի լնում, արա ասենք կանգնում այդ իրա խայտարակ տեսքով, միշտ 5 օրվա թրաշով, տղամարդկին կապ չունի, 5 օրվա թրաշով, քրտնած, մազերը չես ճուգում, արա, համ ինքը ճերմակ է, համ թափած է, համ էլ ինչ-որ սև, արա դրանք ծերանալ էլ չգիտեն, ինչ-որ բան այն չի սրանց վրա, բայց սրանց ցանկությունները ինչ են առնում, ինչից են օգտվում, իրանք ասենք թե չինական բաներ չեն սիրում, իրանք առնում են անունով բաներ, ասենք ես տեսել եմ Facebook-ում գովազդ դալնում, ասենք Rolex 25,000 դրամ, դե պարզ է, չէ՞ դա ինչ Rolex է, արա սրանք լցվում են տակը ու սկսում են պլյուսներ դնել սենց, մենք ուզում ենք էլի, ասենք ուզում ենք, բա ո՞նց ախպեր, ես դեռ Rolex կապեմ, բա նախկիների վաղ Սերժի վաղ ախպեր, ես ինչ ինչ Rolex ախպեր, ես ունիտաս չեմ ունեցել, մենք ձայնազուրկ ենք եղել, ասում են բոզի թուլեքը, ուրեմն ես հիշում եմ կոնկրետ 2013 թվից մինչև 18 թիվը, ինչ քվուր որտեղ ասես տալիս էին, բան հիմա ես բոզի թուլեքը կանգնում են կամերայի առաջ, ասում են այն վերմնակ մեզ լրացնում էին, դեմ ձեր արունը, արա ես աստիճան ստախոս բոզի թուլեք, որտև նախկիների ժամանակ ես Rolex չէի կապում, ախպերտի Rolex-ա, ինք մտքով չի անցնելի, ասենք ինը 20,000 դրամով մի հատ Casio առնի, նորմալ կապի չէ, արա ինքը պիտի ռեի դեզիսենց դինի ականջողերը դրանց կնանի քանց, բա դրանց գրած տեքստերը, կոմենտը, արա սաղ նույնն, արա հասկանում ես, մոտավորապես 1000 կոմենտ տարբեր կապկահայերի կոմից, բայց նույնը, ուղեղ չունեն այս բոզի վաստակները, ասենք ասենք գնա սահման, դե որ տենց հայրեն ասել ես գնա սահման, գրել է երևի մոտավորապես 500,000 բոզի վաստակ, հա այն մարդը, այն կնիկը, այն կապկահայը, որը գրել է գնա սահման, թե տղա ես, նա բոզի վաստակ է, բայց դրանց տեքստերը մեծ նույն, արա նույն Քոչողլի Սերժի բագնա, Քոչողլի ասելով ինքը նկատի ունի, որ թուրք է, էլի, այսինքն այն ում ինքը պաշտպանում է, այն որ թուրքի խերսը դրած մանա տալիս, այն որ թուրքին սենց կզած սենց նայում է, թուրքը ինչ կասի որ անի, այդ թուրք չի Քոչողլի Սերժը, դաշնակ շուն որն արա, զգրում են չեղած անկապ մարդու, տեսանք դաշնակ շուն, իմանանք ասենք այդ ինչ շուն արա, օրինակ ասենք կա ոչխարապահ շուն, ավչարկենա դա, ասենք կա այսին բակապահ շուն, դվարնյաշկենա, բայց ասենք գիտես ինչի է, դվարնյաշկա չարժի պահել, էլի ասենք, բայց դաշնակ շունը որն է, իմանանք էլ ասենք լավ շունա դա, ի՞նչ արա որ ասում, դաշնակ շուն, Սերժը ռոբական ոչխար, արա ի՞նչ ոչխարա դա, ասենք ինչ արա, դմակովա, ոնց արա, մի հատ բացատրեք արա, մի խոսքով, բոլոր ես կապկահայերը սկսած 2018 թվից որ եղել են, այս էս բաներ որ գրել են, հիմա դրանք սաղ չասեմ էլ, ես սահմանը բանը, բա դու խինդեղ չես, բա դու ես չես, բա դու այդ ագենտ, կագեբի ագենտ գրած յուրաքանչյուր անձ, տես ասում եմ անձ, նա ցրտվել է բոզի արգանդից, ես բախումների ժամանակ, երբ որ ես ոստիկան կոչվածները անխնա ծեծում, ջարդում, արուն լվային անում ես մարդկանց, ես բոզի վաստակները, ես իրանց մոր բերանի ապարատից օգտված մորակունացները մտնում տակը գրում էին, կեցեք ոստիկաներ, մենք ձեր կողմն ենք, դենք, մենք, դուք ով եք այդ ձեր արունը, դուք այն մարդիկ չէիք, որ զոհված զինվորի ծնողին քֆուր եք գրում, արա ես կարդացել եմ մոտարապես 75 քֆուր, իհարկե ավելի է եղել, արա զոհված հայ զինվորի մորը խիես քֆուր գրում, մորդ հոգին ու երեխուտ սիրտը, ով որ զոհվածի կամ զինվորի ծնողի մի այսքան ինչ-որ բան է գրել, թող ամենավերջին ադրբեջանցին տա դրա երեխու սրտին, արա բա դուք հայ եք, արա դուք այս երկրում եք ապրում, կունեմ ձեր լավը, դուք այս երկրում եք ապրում, դուք ստեղ զոհված զինվորի ծնողին քֆուր եք գրում, ձեր մորը
Վիժված քաքարյուն բոզի վաստակներ, ադրբեջանցին տենց բանկանի արա, թուրքը, չեչենը, վրացի, որևէ մեկը տենց բանկանի ձեր մաման, եթ նույն թուրքն ու չեչենը, այս են կապկահայերը, հետո էլ ասում եք ինչի ա սենց լինում, ինչի ա երկրի վիճակը, սենց ա, ու բացի կապկահայերից, վեն մյուսները մտավորական են կոչվում, արվեստագետ են կոչվում, դերասան, երգիչ, նկարիչ, անտաղանդ բոզի թուլեք, լրողներն էլի, հո լրողները, այդ լրողները, իրենց մայրերին այդ կրողները, բժիշկ են արտիստ, գրող, նկարիչ, առնետի ծնունդ, էյությամբ կարիչ, փողոցի վրա ասֆալտը պայթի, իրենք չեն տեսնում, կանգնած են մայթին, լրող չեն դառնում, լրող ծնվում են, լրում են քանզի, համաձայնում են, դու մարդասպանին ասել ես փրկիչ, Թալյաթին անգամ սեղմել ես գրկից, ծախել ես, փախել, կամ էլ լռել ես, մեռած շնչող ես, շնչող մեռել ես, կոչվում են ցավոք մտավորական, բայց ծախու վիժվածք փորից մորական, դավաճաններ եք շատ ու քչերով, դերասաններով ու երգիչներով, բյուջետնիկներով ու կոմենտերով, հային ուղղված քո կոմենտներով, մենք ժողովուրդն ենք, ասում են նրանք, դու ժողովուրդ չես, թերմածքն ես նրա, ժողովուրդը հայ, դա ուժ է եւ միտք, դա սեր է, ոգի, ցասում, սուր ու գիրք, հողին շունչ տվող ազնիվ գյուղացին, քուչակը հանճար ու նարեկացին, Անդրանիկ, Սերոկ ու Շառլ Ազնավուր, նրանք են կոչվում հայոց ժողովուրդ, զինվորն է զոհված ժողովուրդը հայ, իսկ նրա մայրը Հայաստանը մայր, դուք շատ եք, բայց ձեզ հայասող չկա, հայերը քիչ են, աշխարհն է վկա, շատ ինչ է թե ոչ բռի անասուն, մենք քիչ ենք, բայց մեզ միշտ հայ են ասում, մենք ենք երկիրը, ցորենը, հասկը, ու մենք ամպարտ ենք, ինչպես հայ ազգը։